Internet! This is Patil Tutunjian coming to you from Mir Zoyan Library in Yerevan. I'm actually sitting here editing the video of the Lusik Agulyeci House Museum tour that I've done. And I actually got this very kind of special tour when I was there filming behind the scenes of the music video for Ginge Band. So if you haven't seen that one, go check that out. You'll see some of the clips of this museum because they got their hair and makeup done there. And the daughter of this museum actually is the designer who designed the jewelry and the outfits in the music video. So if you haven't seen that video, I will link it in the description. Go check it out and then watch this behind the scenes of the museum to learn more about it, and also visit it when you're in Yerevan to get a feel of it in person. And as this video is in Armenian, I did my best to translate as much as possible, although there were a lot of traditional related vocabulary in there. So if you want to have the subtitles at the bottom, please turn on the subtitle option in YouTube. Yeah, and hopefully you'll enjoy. Okay, I'm back. Also, please like, share, and subscribe. Thank you. So as everybody's getting ready, Astrid Lusik Agulyeci's daughter actually gave us an exclusive quick tour of the museum, of the house museum. This place is amazing, so I decided to make this a separate video. The tour is in Armenian, so I'll do my best to include some subtitles, but I definitely recommend you guys to come here and check it out and find out the story behind this amazing house museum. I will include the link in the description to the location and some more information behind this place, but definitely a must visit. Come check it out. So this will be a separate video. Սրանք են զյուզ արդարանքները, իհարկե կեսը չկա, որտեղ հավաքվա կլիպի համար։ Այս ճակատին են զյու դրել, այս քունքերի մասերում։ Oh. These are horse accessories. Some of them have been taken for the video clip. Էսի մեջ այս գիտես այն ինչա։ Չէ։ Ինչա կարող ես ասել։ Mom. What? Zeit. Now, awesome. Chancha span. Oh my god, I'm making a matnan. Kartra is best selling. Chancha matrin kapilin. It's all about selling. Wow. It's that chop on a car. It's a chicken. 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 It's a հին գրքեր են, երկարան, այդ այս ավելի հին կեզ գիրկ ծուս կտա, ձերագիր, հետ ձերագրող բրված, այս է արձաթապատ, այդ ձերագիր մածանը, մամայի գիրքն է, ես ամբողջ մեր թանգարանի հավաքածուն այստեղ, մամայի հեղինակային գիրքն է, ամբողջ թանգարանի հավաքածուն է, սենց շատ ման, արի գնանք հիմա մյուս սենյակ, որ հետո կգաս հանգի ես, այո, անպայման, հա, որովհետև այստեղ ինքնաս շատ հա� հայկական զարդերն են ամբողջ, հայկական զարդարանքները, գոտիներ, կանացի, մատնոցներ, գոտիներ, տղամարդկանց սրանք տղաներն են կրել, տղամարդկանց գոտիներ են։ So much culture in this room. Ես ում դուք նա հատպես 1896 թի, անցած, նախ անցած դարի։ Oh, wow. Հայկուհի, Մամիկոնի, Սուջան, հենց իրա տարերով է գրված այն երկուսը։ Ու գիտես ինչի, դա եթե նկատեցիր, մեր թևնոսների մեջ միշտ տենց յուզույգ-զույգ թևնոսներ կան իրար նման, այդ կանանց ամուսության ժամանակ տղամարդիկ դրել են որպես գերեվարել։ Գերեվարել այդ նշանակում է, որ ոստիկանները Handcuffs. Yeah.
սա մայրը փոքր ժամանակ աղջկան երբ որ 12-13 տարեկան ամուսնացնում են այն ժամանակ իհարկե դեռ գնում էր ոնց որ ինքը իր ամուսնուտում բայց ամուսնու հետ չէր կենակցում որտեվ ինքը պիտի սովորություններին սովորեր դեռ տան սովորություններին մի 5 տարի պահում էին հետո նոր սակում էին բայց մայրը տիկնիկ էր տալի որտեվ ինքը իրանք չուներ Վիճելու իր կիսուրի հետ տան մեջ ոչ մեկի հետ իրանք չուներ վիճելու, բայց քանի որ դու նոր տեղ ես, հույզեր ունես, ուզում ես պատմես, ինքը պատմեր տիկնիկին իր հույզերը, որ չխառնվ, տանիկ չխառնվեր։ Ու տիկնիկը բերան չուներ, որ ինեն տրամադրեր։ Սա հոգեբանի դեր էր տան։ Հա, հոգեբանի միշտ։ Ամանորին շատ գեղեցիկ սովորություն եք ունեցել։ Այս նրանք ասիլ վասիլներն էին։ Ասիլ վասիլները պատրաստում էին ամանորի գիշերից առաջ, ընտանիքով հավաքվում էին, ամեն մեկը պատրաստում էր իր մասնագիտական ինչ-որ որևէ իր։ Օրինակ, դերցակը կարար մկրատ պատրաստեր, երբ որ տունը հարս կար, աղջիկ էին պատրաստում, կամ անասնապահը կենթանի էր պատրաստում ու դնում էին թխվելու, եթե ուրեր ունեն հաջորդ տարին հաջող էր լինելու։ Օրինակ, ասենք անասունը կարող էր ձակ ունենալ, հարսը կարող էր երեխա ունենալ, հավի լիներ կամ մկրատ դերցակի գործերը լավ լիներ։ Այս հավատում եմ, որ հաջորդ սա այս օկլիով։ Որ արա գարե պատմում եմ, կաղանդ պապնա, մեր ձմեր պապը։ Կաղանդ պապին այդպես էր նկարագրվում, կարնաչ կարմիր գույնով եւ կենասցառը ուսին։ Վաո, օքեյ։ Դեպ կաղանդ Ինքը թարգմանված ֆրանսերենից բառը կալենդարա նշանակում։ Ինքը նրա հաջորդ տարին վերող էր, տարին վերող։ Վաո, ասի չէի գիտե։ Ես էսպես հելեսան արագ եմ պատմում, ես ամեն մի տիկնիկն ունի իր պատմությունը, ամեն մի տիկնիկը հետաքրքիր իր պատմությունն ունի։ Ջրոցը տոնը, որ մենք անում, Վարդավարը, հա։ Վարդավարի տոնի Վարդավարը սիրո տոն էր։ Վարդավարը միակ տոն էր, որ երիտասարդներ իրար հանդիպում են ինչ-որ մի արոտավայրում եւ ջրոցի են խաղում։ Դա միակ ոնց որ առիթ էր, առիթներ, որ կարող են իրար սիրո խոստովանություն անեն եւ սիրո խոստովանություն արել են նախապես խնձորեն վերցրել իրենց հետ եւ հերվից հեռու տղան գլորելա տվյալ աղջիկա ոտքերի տակ։ Ու ի պատասխան աղջիկը հետա գլորե, որ պատասխան այո է եղել։ Հետո աղջիկներով հավաքվել են առանձին։ Ու մեկը նստել է ճոճանակին, մյուսները սենց օրորել են աղջկան ու դիպոտներով կատակով հարվածել են, ասել են դե սիրածի տանուն ասա, սիրածը տղայի անունն ասա։ Եվ ընդհանրապես մեր հավատալիքներ են եղել, տիկնիկները տեզերական զորություն են ունեցել, որ տիկնիկը կարող լինել օրինակ անձրևաբեր, սա երկար կոչվում է երկակի տիկնիկ, անձրևաբեր եւ արևաբեր։ Ինքը արտը աճեցնող տեխնիկներ, բնությունը աճեցնող, ծաղկեցնող տեխնիկներ, որ արոտը, որ անձրև չի եկել, այսպես հավատացել են տեխնիկի զորությանը, որ ինքը անձրև գբերի, ու արտը գջրի եւ արև դուրս կգա, կաճեցնի։ Հանդ է գնում, չուխա չունի, հանդ է գնում, ուտաբաց։ Վարա Սամվելյանը իմ պապայի հորեղբայրն է, որը Ֆրեզնոյում, ամերիկյան Ֆրեզնո քաղաքում, Սասունցի Դավթի քանդակի հեղինակն է։ Այնտեղ։ Ինչի՞ մենք այս հատվածը կոչվում է սերունդների սենյակ, այսինքն մայրս նկարչուհի էր, պապան քանդակագործ, ես նկարչուհի, եղբայրս քանդակագործ, եղբորս կինը դերասան ասմունքող, իմ ամուսինը դիզայներ նկարիչ, իրա երեխաները քանդակագործ նկարիչ, իմ աղջիկը նկարիչ, տղաս նկարման, բայց ինքը իրականում ֆիզմատ, իբ եղբորս թորնիկները այն անկյունում նկարիչներ։ Սա նկարել է 5 տարեկանում իրա տատիկին։ Այսինքն իր պապայի մամայի։ Այս երբ որ ես պեսայի գրա աշխատանքներն են, սա իմ աղջիկը
գրաֆիկաներն են, ինքը գրաֆիկ դիզայներն է ավարտել, սա իմ գրաֆիկաներն են։ Այս եղբորս աղջիկա դիպլոմային աշխատանքն է տատիկին պապիկին է նկարել, այս եղբորս հարսիկի կերամիկական աշխատանքներն են, այս եղբորս տղայի Պոլոս Մուկուջնա, որը հիմա Գյումրիում է։ Գյումրիում տեսնում ես Պոլոս Մուկուջ արցանը։ Այո, այո։ Այս է իմ եղբորս տղայի հեղինակային գործն է։ Հես է, այստեղ ներկայացված է։ Այստեղ արդեն մեր թվարկությունից առաջ երրորդ, չորրորդ դարերի կավեղեն, խեցեղեն և այդպես։ Շատ ավարը։ Սա այս մի հատ էլ հետաքրքիր բան ասեմ, սա առաջի լույսի աղբյուրն է։ Երբ որ դեռ էլեկտրականություն չկար, մարդիկ ու լամպերը դեռ չկային, ամենաառաջի լույսի աղբյուրը ձեթը յուղ էին լցնում, յուղի մեջ բամբակի թել էին հյուսում դնում, ու այստեղ որ վառվում էին, ինքը կարող երկար լույս տար։ Հետո շատ զգուշ, դե ինքը քանի որ անպայման պետքա բամբակի թել լիներ, որ ինքը երկար վառվեր, որտեղ ձեթն էր վառվում, ոչ թե ինքը բամբակը մի քիչ դժվար է վառվում։ Իսկ արհեստական թելերը ավելի հեշտ են վառվում։ Ճրագ է կոչվում։ Այստեղ հարթուկներն են ներկայացված, հարթուկը գիտես ոնց են օգտագործել հնում։ Չէ, փայտը ածուխ էին դարձնում, փայտը այնքան է վառումը, դառնում էր ածուխ, սևանում էր։ Այդ սև ածուխը ինքը երկար էր կարար տաք մնար։ Այդ ածուխը լցնում էին մեջը, փակում էին, այսպես։ Ու ինքը տաքացնում էր հարթուկը ու հարթուկ են արել։ Հետո իրանից հետո արդեն պատրաստել են այս հարթուկը, որը որ ինքը շատ ծանր էր երկաթից, դրել են օջախի վրա, որտեղ վառվել է, վառարանի վրա։ Դրել են վառարանի վրա, տաքացել են ու այսպես հարթուկել են հարթուկները։ Սա ճախարակ է, իրանով թել են։ Այս բուրդը այստեղ ստենց ձեզ գզել են բուրդիկը։ Հետո բարակ թել են ու ամեն, ու թելը մալել են ճախարակով արդեն։ And this is kind of like the backyard. You can see it's still dark outside. It's still 5 a.m. And there's a pool, which is hard to see. Thank you so much for watching, you guys. Hopefully you enjoyed this video. Bachigner, bye.